Բարև ձեզ հարգելի հետևորդներ, հարգելի գործընկերներ, այսօր այս ժամին ես տենց չնախատեսված ուղիղ եթեր եմ մտել, որովհետև դեպք է պատահել, դեպք պատահածը աննախադեպ է Հայաստանի Հանրապետության առողջապահության մեջ, տեղի է ունեցել հետևյալը, այսօր ՁԻԱՀ-ի կանխարգելման ազգային կենտրոնում տեղի են ունեցել որոշակի փոփոխություններ, երեք առողջապահության նախարարը աշխատանքից ազատել է կենտրոնի տնօրենին, կենտրոնի տնօրենը գտնվում է իդեպ ժամանակավոր անաշխատունակ վիճակում, այսինքն բյուլետեն ունի, իսկ դա օրենքով արգելվում է բյուլետենում գտնվող մարդուն աշխատանքից ազատել, նա նման ապօրինության է գնացել եւ այսօր առավոտյան բերել են ներկայացնեն նոր տնօրենին, ում որ աշխատակազմը բացարձակապես չի ընդունել, բացարձակապես այսպես ասած նույնիսկ դեմարշ են արել, բոլորով դահլիճից դուրս են եկել, ինչից հետո բավականին ծավալուն հարցազրույցներ են բոլորը տվել աշխատակիցներից, մարդիկ ելույթներ են ունեցել, արդեն հաղորդումներում են գնացել ելույթ ունեցել եւ չեն ընդունել տնօրենին, պարզաբանումներ են պահանջել, որոնք որ չեն ստացել թե նախարարությունից, թե փոխնախարար Սմբատյանից, թե նոր տնօրենից։ Ինչից հետո մոտեցել են նրանց աշխատակիցներին եւ փոխտնօրենից պահանջել են բացել տնօրենի աշխատասենյակը, սակայն փոխտնօրենը հրաժարվել է դա անել, ասելով, որ այս որոշում դեռևս բավարար հիմքեր չկան, որ տնօրենի սենյակը բացվի, բավարար հիմքեր չկան, որ դուք այդ տեղը զբաղեցնեք, պահանջել են փոխտնօրենից պեչատը, որը նա չի տվել, եւ այդ առաջի անգամ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ տնօրենի պաշտոնակատարը միլիցիա է բերել բժշկի վրա, այսինքն եկել են եւ փոխտնօրենին բերման են ենթարկել առանց համապատասխան փաստաթղթի, այսինքն առանց ունենալու համապատասխան այսպես ասած ոստիկանության կողմից համապատասխան թույլտվությունը մարդուն բերման ենթարկելու, եկել են բերման են ենթարկել եւ հիմա երեկոյան այս ժամին, ինչպես տեսնում եք, աշխատակիցներից շատերը այստեղ հավաքված են, նաեւ падգամավոր Նարեկ Զեյնալյանն եկել է եւ մտել է ոստիկանության բաժին, ինչևից է, խնդիրը այստեղ կայանում է նրանում, որ գործող վարչակազմը, գործող առողջապահության նախարարը եւ բնականաբար վարչապետի թույլատվությամբ այդ առողջապահության նախարարը ոլորտում իրականացնում է ճակերտավոր ասած թավշյա տերոր, որդեգրած 37 թվականի 1937 թվականի աշխատելավոճը, այսինքն եթե որևէ մեկը համաձայն չի գործող իշխանության հետ, բերման է ենթարկում, հասանք նրան, որ այսօր, այսինքն ճակերտավոր ասած, չեմ ասում, որ նման բան է եղել, բայց արդեն բժիշկներին են ճակերտավոր ասած փռում ասֆալտներին։ Եվ եթե սա շարունակվի այսպես, համոզված եմ, որ ասֆալտին էլ կփռեն։ Նման բան առողջապահության պատմության մեջ երբևիցե չի եղել, նման բան չի արձանագրվել երբեք, այսինքն տնօրեններ շատ տարբեր հիմնարկներում են փոխվել, բայց երբեք այդ փոփոխությունը չի ուղեկցվել բժշկի վրա միլիցիա բերելով։ Երբևիցե ոստիկանը ու բժիշկը միմյանց հետ բարիկադների տարբեր կողմում չեն կանգնել եւ այսօր փաստացի կանգնած են։ Ես շատ ցավում եմ, որ մեր առողջապահությունը այսօր հասել է այդ իրավիճակին, դա առողջապահության նախարարի ապօրինի հրամանների եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի հանդուրժողականությամբ պայմանավորված իրավիճակ է։ Հուսամ, որ ապօրինություն չի լինի եւ բժշկին ում բերման են ենթարկել շատ շուտ բաց կթողնեն եւ արդեն իսկ գործը կլինի իրավական դաշտում, որտեղ որ առողջապահության նախարարը փաստացի պարտվում է։ Ինչի է այդ ամենը նման հապճեպությամբ իրականացել, այսինքն տնօրենի փոփոխությունը, որովհետեւ ՁԻԱՀ-ի կանխարգելման ազգային կենտրոնի օպտիմալացման մասին տեղեկատվությունը արդեն իսկ մոտ 1 ամիս է շրջանառվում է եւ շատ-շատերը դրա օրինականության վրա կասկածելով պահանջում են մասնագիտական քննարկում, պահանջում են շահառուների հետ քննարկում, ինչից որ առողջապահության նախարարությունը վախվորած խուսափում է։ Եվ մենք այսօր տեսնում ենք, որ տնօրենին
ժամանակավոր անաշխատունակության մեջ գտնվող տնօրենին հեռացնում են աշխատանքից նախարարի հրամանով, նշանակում են տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար։ Ինչի է դա այդպես կատարվում, որովհետև ասենք, եթե նույնիսկ այդ տնօրենը հետագայում դատի տա, իսկ կենտրոնը արդեն իսկ օպտիմալացված լինի, իսկ ամենը գնում է դեպի դա, որտեվ այլ տարբերակ դեռևս քննարկմանը դրված չի։ Եթե կենտրոնը արդեն իսկ օպտիմալացված լինի, տնօրենը նույնիսկ եթե դատը շահի, ինչը տևելու է մի քանի ամիս, արդեն իսկ այդ նույն հիմնարկությունը չի լինելու, որտեղ նա գնա եւ իր տնօրենի լիազորությունները կարողանա կատարել։ Այսինքն ճակերտավոր ասած խելացի է մտածված, բայց բարոյական ցանկացած տեսակի նորմից դուրս է մտածված, ինչևից է նախարարի բարոյականության առումով մի քիչ ես չեմ ուզում հիմա արտահայտվեմ, որտեղ գրեթե բոլորդ էլ գիտեք իմ վերաբերմունքը նրա թե մարդկային, թե բարոյական կերպարին։ Խնդիրը ես փորձեցի հնարավորինս ներկայացնեմ։ Հիմա այստեղ գալու են լրատվամիջոցներ, ովքեր ավելի հանգամանորեն հարցազրույցներով եւ այլնով կփորձեն համապատասխան տեղեկատվություն ստանալ տարբեր մասնակիցներից այստեղի եղած ցույցի, ես ցույց տամ, ուղղակի մի փոքր հեռացել եմ, որպեսզի կարողանամ ուղիղ եթեր մտնեմ։ Կկարողանան մարդիկ ավելի այսպես ասած ընդլայնված տեղեկատվություն տրամադրեն եւ հուսամ, որ նման բաները առողջապահության ոլորտում չի կրկնվի, որովհետև կրկնեմ մեկ անգամ եւս այն ինչ տիրում է այսօր առողջապահության ոլորտում, դրանում մեղավոր ենք բոլորս, սկսած ինձանից, վերջացրած ամենավերջի բուժ աշխատողով, որովհետև մենք մեր մասնագիտական պարտականություններին հետամուտ լինելով եւ շարունակելով աշխատել, շարունակելով մեր մասնագիտական գործունեությունը եւ չմտնելով այս ապօրինությունների դեմ պայքարի մեջ, մենք նպաստում ենք նման նախարարի կողմից իրականացվող նման ապօրինությունների ծաղկմանը եւ տարածմանը եւ դա շարունակվելու է ել ավելի այսպես ասեմ ավելի վարգույներ ստանալու եւ որևէ մեկը չի լինելու ով խուսափի այս ամենից։ Մտածեք այդ ամենի մասին, հասկացեք ինչումն է խնդիրը եւ ինչպես կարող եք մոբիլիզանալ թե ձեր աշխատատեղով, թե հասարակական կազմակերպություններով եւ թե ցանկացած կերպով։ Չկա ապօրինություն, որը ձեզ չի վերաբերվում, որովհետեւ այդ նույն սպիտակ խալաթավոր բժիշկի փոխարեն կարող է լինել մեզնից յուրաքանչյուրը, թե բժիշկը, թե բուժքույրը։ Իսկ բժիշկի վրա եղած ճնշումները մենք այսօր բոլորս ենք տեսնում, ով լռում է այդ կապակցությամբ, իսկ ով չի լռում։ Ինչքան շատ լռեք, այդքան ավելի խնդրահարույց է լինելու մեր բոլորի վիճակը։ Լավ եղեք, ես կաշխատեմ, եթե ինչ-որ բան փոխվեց կամ եթե լրատվականները շատ ուշացան եւ պարզաբանումներ չեղան, ես մեկ անգամ եւս կփորձեմ ուղիղ եթեր մտնել։ Հուսանք, որ ամեն ինչը ըստ օրենքի կլուծվի եւ հարցը կգնա իրավական դաշտ, մասնագիտական դաշտ, այլ ոչ թե նման կերպ, ասենք, ռեպրեսիվ դաշտ, որը որ հիմա շատ հախուռն կերպով իրականանում է։